ձեր երեխան կարող է մաթեմատիկական կարողություններ չունի, լեզվի նկատմամբ չունի, մեկը սա ունի, մյուսը նա ունի, դա ուսումնական պլանի մեջ մտած հիմնավորված առարկա է, այդ առարկան անհրաժեշտ է յուրաքանչյուր հայ երեխայի, որպեսզի ինքը իր արմատը չուրանա, չմոռանա, միշտ հիշի որտեղ է լինի, ինչ պայմաններում է լինի, եւ այդ ուսումնական այդ առարկան այն դպրոցներում, որտեղ դրված է դասավանդվում են, ես չեմ տեսել մի երեխա, որ հաճույքով չմասնակցի, անկախ նրանից լսողություն ունի, ռիթմ ունի, թե չունի։ Ասում են ուղղակի ֆիզկուլտուրայի ուսուցիչները պար են դասավանդում, լավ են անում, ինչ վատ է, որ գնում են վերապատրաստում են, գայի կինոսյանը գիտեք ինչ արյունն է տնում այդ գործի մեջ, բոլորին սովորեցնում է, ինչ վատ է, ես գիտեմ միտեղ ֆիզկուլտուրայի ուսուցիչն է, միտեղ պատմության ուսուցչուհին է, միտեղ դասվարն է, միտեղ ես իմ, այսինքն դպրոցի անձնակազմից այն մարդիկ, ովքեր սիրում են ու այդ պատասխանատվությունը զգում են և կարող են սովորել, նրանց սովորեցնում են, ինչ վատ է, որ